3 օրում։ Ոնց ասեմ, չէ։ Տունը վտանգավոր չի, որ առանց Ոնց վտանգավոր չի, ցավը տանեմ 4։ Ինչ ասես կարա լինի։ Հա, ու всё, это Հա, բա ինչ է։ Եթե չեմ կարում բարձրանամ, հասկանամ ինչ է կատարվում։ Կարա ամեն բան էլ լինի։ Հասկանալի ավելի բան է։ Կոնկրետ։ Ես էլ էստեղի աշխատող եմ, բոլորի անունից մենք աշխատող չեմ։ պահանջում ենք։ Ես մարզվող եմ, 17 թվից մարզվում եմ, ամեն ինչից շատ գոհ ու շնորհակալ եմ։ Մի բան եմ ուզում հասկանամ, ինչ կապ ունի ակումբը այդ ստուգումի հետ։ Ստուգում եք, լավ եք անում, եթե ինչ-որ խնդիր կա ստուգելու։ Եկեք ստուգեք, բայց ինչ եք փակել մեզ զրկում մարզվելուց։ Ես շաբաթը 2-3 անգամ գալիս եմ մարզվում եմ։ Հիմա ես ինչի պետք է չգամ մարզվեմ։ Ինչ է խանգարում մարզվելը ստուգելու հետ, կարաք բացատրեք։ Ոնց որ մի հատ բժշկական կենտրոն հիմա փակեն, որտեղ մարդիկ բուժվում են, նույն բանն է, ոնց որ փակեն, ոնց որ չթողնեն մենք բուժվենք։ Ես ուղղակի այդ լոգիկան չեմ հասկանում։ Ես մշտական հաճախորդ եմ, ասեմ, տարիներ շարունակ գալիս եմ, ամեն ինչից գոհ ու շնորհակալ եմ ակումբից։ Բայց հիմա սենց, ես եմ ամառը չեմ գնում հանգստանալու, ստեղ բաց լողավազան ունենք, ինչը պետքա չօգտվեմ։ Ուր Այո, ինձ սա մոտիկ է, ես չեմ պատրաստվում ուրիշ ակումբ գնամ, հենց ստեղ եմ ուզում մարզվեմ։ Ինչի ես պետքա չգամ։ Չէ, հա, ովքեր մոտիկ, բայց ինձ մոտիկ է, շատ հարմար է, ոչ միտեղ չեմ գնալու, հենց ստեղ եմ ուզում գամ։ Վճարել եմ, իմ վճարից հարկ են, չէ՞, էս մարդիկ մտել։ Ուր է այդ ամեն ինչը։ Ես ումից պահանջեմ, ինչի ես չեմ գալիս հիմա պարապելու։ Ստուգում եք, լավ եք անում, ստուգեք, ինչքան ուզում եք։ В общем, շատ դժգոհ եմ, ահավոր։ Այդքան բան։ Այո, մենք ես էլ էստեղի աշխատակից եմ եւ բոլորի անունից ես պահանջում եմ, որպեսզի պաշտպանենք մեր իրավունքները։ Մենք մնացել ենք անգործ, վարձ ենք տալիս, վարկ ենք տալիս եւ այլն։ Հիվանդ երեխա ունենք, ինչու պետք է զրկվենք աշխատանքից։ Իրավական գործընթացը ինչի պետք է ազդի փակվելու վրա, ես չեմ կարողանում հասկանամ։ Արեք ձեր գործընթացը, բայց ոչ մեր հաշվին, մեր ներվերի հաշվին, մեր ամեն ինչ անգործության եք մատնել մեզ։ Ինչի՞։ Պարոն Փաշինյան, ձեզ դուր է գալի ժողովրդի այս վիճակը։ Դուք հաճույք եք ստանում այս վիճակից։ Ես չեմ հասկանում, էս ինչ է կատարվում մեր երկրում։ Ես չեմ կարողանում հասկանամ։ Դուք վնաս եք տալիս ձեր ժողովրդին, դուք մեր երկրի ղեկավարն եք ու մեզ վնաս եք տալիս։ Ես չեմ կարողանում հասկանամ։ Մենք բոլորս էլ կաջակցենք պարոն Ծառուկյանին։ Նա է մեզ աշխատանք տվել, նա է մեզ հացի տեր դարձրել։ Էս ինչ է կատարվում մեր երկրում։ Բոլորս էլ հայ ենք, չէ՞ վերջապես։ Ինչի եք ուզում վնաս տաք ձեր ժողովրդին, պարոն Փաշինյան։ Էս ինչ եք անում դուք, հենց դուք եք անում։ Էս ինչ է կատարվում, ես չեմ հասկանում։ Ուր գնանք մեր երկրից, ուր գնանք։ Մենք ուզում ենք ապրենք մեր Հայաստանում։ Էս ինչ եք դարձրել մեր Հայաստանը։ Ինչի եք մեր այս անգործության համար ով է պատասխան տալու, ով։ Ես չեմ հասկանում ոչ մի բան այս երկրից։ Էս ինչ դարձրեց այս երկիրը։ Տեսեք, քննարկ Եթե օրինակ հաշվի առնելով իրավիճակը նաև աշխատատեղերի հետ կապված, եթե սա որոշվի, որ փակվում է, այդ դեպքում դուք օրինակ կարող եք հեշտ աշխատանք։ Իհարկե ոչ։ Ես 10 տարի ստեղ աշխատում եմ ու պարոն Ծառուկյանը ամեն հարցում մեր մեջքին կանգնած ա եղել, մենք մեզ պաշտպանված ենք զգացել։ Ինչ այսօր ոնց որ անտեր լինենք, ինչի՞։ Ինչի համար։ Հասարակ ժողովուրդը ինչի համար պետք է այսօր ընկնի։ Չէ՞ որ մենք հայ ենք ու ապրում ենք Հայաստանում։ Ուր գնանք, գնանք Չինաստան։ Ուր գնանք։ Մենք էլ եկել ենք ստեղ։ Տեսեք, ասում են 8 տարի է արդեն իշխանությունը աշխատատեղեր չի բացում, եղածն են փակ։ Մեր, այո, մեր աշխատատեղը մեզ աջակցել է, ամեն հարցում մեր մեջքին կանգնած ա եղել պարոն Ծառուկյանը։ Պարոն Ծառուկյանը, որ մենք վարկ ենք տվել, պարտք ենք տվել, երեխա ենք պահել միայն պարոն Ծառուկյանի շնորհիվ։ Էս ինչ ա մեր երկրում կատարվում։ Ու պարոն Փաշինյանը չի տեսնում էս իրա ժողովրդի վիճակը, թե էլի կասի, որ այդ դրվագը չեմ տեսել։ Հենց առաջինը ինքն ա տեսնում։ Ինչ քայլերի եք պատրաստ, օրինակ, եթե եւս մեկ ամիս փակ մնաց, չաշխատեցիք աշխատավարձ։ Ամեն քայլի էլ պատրաստ ենք, էս ինչ ա, արդեն всё, արդեն ամեն ինչի պատրաստ ենք։ փայլի, կոմունալի ժամանակն է, չեք կարող, վարձերի ժամանակն Ես ինչա չեմ հասկանում։ Կոմունալների ժամանակն է, չեք կարող։ Սաղ արցախցիներն են։ Մենք սաղս էլ Արցախից եկած 2 տարից ավել աշխատում եմ ստեղ։ Իրանից մենք շատ գոհ շնորհակալ ենք։ Ինքը միշտ մեր կողքին է եղել, մենք ոչ մի բողոք իրանից չունենք։ Մենք խնդրում ենք պարոն Փաշինյանին, որպեսզի բացի, ոչ թե խնդրել, պահանջում ենք, թող մեր հիմնարկը բացի, մենք էլ գանք աշխատենք։ Մեր հույսը մեր մուրճին է, որ մենք աշխատենք, տանենք մեր երեխոցը, պահենք, մեր վարձերը տանք, մեր կոմունալները տանք, ամեն ինչը սեղի հետ է մեր կախված։ Էսա մենք 6 օր է մեր տունը չգիտեք թե, գիտեք թե նորից եք Արցախ կորցրել։ Հա, հիմա էլ չեք ուզում աշխատանքը կորցնեք։ Իհարկե չենք ուզում։ Եվ այս վայրկյանում չեք կարող մենք ուրիշ տեղ աշխատանք գտնել, որ ասեք գնանք մեր վարձերը մուծեք, մեր կոմունալները մուծեք, մեր երեխոցը պահեք։ Գյուլի, մի վայրկյան։ Խնդրում եք, ոչ թե խնդրում եք, այլ պահանջում եք թող բացի։ Ես էլ եմ այստեղ աշխատում։ Հա, ես էլ չեք ասա, հա, Արցախից բռնի տեղահանված եմ, վարձով ենք մնում բոլորս։ Միակ տեղն է, որ պարոն Ծառուկյանի մոտ մտել ենք, տարիքային շեմ գոյություն չունի вообще, որպես մարդ մտել ենք աշխատանքի։ Այստեղից որ գնանք ուրիշ տեղ չեն կարողանա աշխատենք, որովհետև տարիք են հարցնում, եսիմ ինչ են հարցնում։ Միակ տեղն է, նորմալ աշխատատեղ է, նորմալ պայմաններ ա տվել մեզ։ Առաջիններից ա, որ արցախցիներին օգնել է։ Անձամբ ես 100 դրամ չեմ խնդրել պարոն Ծառուկյանից եւ չեմ էլ ուզում խնդրեմ երբեք, բայց ինքը առաջիններից ա եղել, որ արցախցիներին օգնել ա։ Լիքը բան ունի արած հայ ազգի համար են մարդը։ Մնացած բաները ինչի կա, ես թողում եմ իրավաբաններին, ես չեմ ուզում ոչ մի բան, բայց այստեղ մեր ապրուստի միջոցը գոնե թողնեն, գանք այստեղ աշխատենք, մեր երեխաներին պահենք, վարձով ենք։ Վաղը մյուս օրը բոլորս միասին հայտնվելու ենք փողոցում։ Անձնակազմի 40-50%-ը արցախցիներ են։ Բռնի տեղահանված արցախցիներ ենք։ Ինչ պետք է անենք հիմա։ 50 անց կին եմ ես օրինակի համար, ուր գնամ աշխատեմ, թեկում բարձրագույն կրթություն ունեմ, ես ունեմ, ուր գնամ ես աշխատեմ։ Բայց մարդը մեզ տվել է այդ հնարավորություն, լիքը աշխատատեղեր ա բացել, աշխատում ենք նորմալ, գոնե գիտենք, որ այս ամսվա վարձը տալու ենք։ Բայց հիմա որ սենց է, չգիտեմ մեր վերջը ինչ կլինի։ Ու ես չգիտեմ։ Հա, դե բռնի տեղահանվել ենք, եկել ենք այստեղ, էս էլ եսի մի, ես չգիտեմ, գործազուրկ, հիմա ուր ստեղից ուր գնանք մենք, ուր գնանք, որ ապրենք կամ գոյատևենք, թեկուզ ստեղ ա, որ գոյատևում ենք, չենք ապրում, բայց ստեղից ուր գնանք մենք, ես չգիտեմ։ Աջակցում ենք պարոն Ծառուկյանին անձամբ բոլորս ու դատապարտում եմ այն բանը, որ վիդեոն դրել են, ոնց են են 70 տարեկան մարդուն գետնին տապալում, գոնե մի քիչ ցիվիլ անեն այդքանը։ Պետք չի, կարող է մարդը, ես չեմ ուզում խառնվեմ ոչ մի բաների, եթե գտնում եք, որ մարդը ինչ որ սխալ բաներ արել, դա թողնում եմ իր մի բաների, եթե գտնում եք, որ մարդը ինչ որ սխալ բաներ արել, դա թողնում եմ իր մի բաների, եթե գտնում եք, որ մարդը ինչ որ սխալ բաներ արել, դա թողնում մի բաների, եթե գտնում եք, որ մարդը ինչ որ սխալ բաներ արել, մի բաների, եթե գտնում եք, որ մարդը ինչ որ սխալ բաներ արել, դա թողնում եմ մի բաների, եթե գտնում եք, որ մարդը ինչ որ սխալ բաներ արել, դա թողնում եմ մի բաների, եթե գտնում եք, որ մարդը ինչ որ սխալ բաներ արել, դա թողնում եմ մի բաների, եթե գտնում եք, որ մարդը ինչ որ սխալ բաներ արել, դա թողնում